the head coach gives him. So it's the question and the answer of the player. Здравствуйте, Наир. У меня вопрос. В игре Португалии, когда Роналдо забыл, вы играете с гербом, вы играете с армянским t-shirtом. А Роналдо забыл, и аплодисменты, сию пошли к нему. Какие ощущения футболиста, которые играют в национальном сборной, чувствуют, что дома болельщики болеют за Португалию? Спасибо. Во-первых, нашим болельщикам, нашему народу и людям, кто был на стадионе, надо сказать огромное спасибо. Во-вторых, Роналдо — это икона, легенда мирового футбола, и то, что даже наши, скажем так, болельщики решили отдать ему дань уважения, в этом ничего нет страшного. Поэтому не вижу в этом ничего критичного. Опять же, хочу поблагодарить людей, которые были на стадионе или сидели дома у экранов телевизоров. Надеюсь, завтра будет такая же атмосфера, и мы, опять же, повторюсь, постараемся порадовать наш народ хорошей игрой, и дай Бог победы. The question was about what the player feels when his rival, like Cristiano Ronaldo, scores a goal in your own stadium and receives applauses from the spectators. What kind of feelings does the player have in this moment? And Nair stressed he expressed his gratefulness to our spectators for being in the stadium and supporting our team. And he says that there is nothing surprising in the behavior of the spectators who express their respect towards the player, who is a great player and iconic player, so it's normal. Наир, являясь один из лидеров этой сборной, на ваш взгляд, какие амбиции у этой сборной на отборочного раунда чемпионата мира? Спасибо, что считаете меня одним из лидеров сборной, но скажу так, что в нашей сборной каждый должен быть лидером на своей позиции, и если уже быть честным и откровенным, то в матче с Португалией я не проявил никаких лидерских качеств. У меня есть большие вопросы по игре конкретно самому себе. Что ждать от этого цикла? Мне трудно отвечать на этот вопрос прямо сейчас. Я могу сказать одно, что нам всем надо набраться терпения. Все в этом зале люди, имеющие армянские корни, кто-то больше, кто-то меньше, и мы все хотим, чтобы на наших лицах были улыбки, и для этого важно терпеть и работать. Опять же скажу, сейчас пришел тренерский штаб, в который верит вся команда, и если набраться терпения, проделать колоссальный объем работы, обрести стабильность, и результаты придут, я уверен. Поэтому отвечаю просто время и работа. The question was about Nair's ambitions and desires in this qualifying round as one of the leaders of the team. And Nair stressed that he was not a leader in the last match. And he emphasized also that all the players must be leaders in the team, and in this case we will have success. The player also considers that there is one important quality, it's the patience. We all must have patience to have successes in the future. Ռոբերտ Մարկոսյան, ուրիշ ֆուտբոլ, նախ հաջողություն եմ մաղթում վաղվա խաղում։ Նաիր, երբ դուք նոր եք եկել Հայաստան, առաջին իսկ հարցազրույցում ներողություն խնդրեցիք այն բանի համար, որ հայերեն չեք խոսում, այնպիսի տպավորություն էր, որ դուք պատրաստվում եք ամեն դեպքում հայերեն խոսել եւ երկրպագուների հետ էլ հետագայում հայերեն կոմունիկացիայի անցնել, ինչ առաջընթաց кա այդ ուղղությամբ եւ երբ ենք ձեզանից հայերեն խոսք լսելու ուղղված մեր երկրպագուներին։ Շնորհակալություն։ Наир, когда ты только пополнил ряды национальной команды, было такое впечатление, что ты очень хочешь научиться армянскому и впоследствии общаться с болельщиками на армянском языке. И вот в этом аспекте есть ли прогресс у тебя? Спасибо за вопрос. Я ожидал этот вопрос и скажу так, стараюсь всегда говорить честно. Я действительно очень сильно хотел выучить армянский язык для того, чтобы в своей стране, в Армении, разговаривать на родном языке. Я попробовал,
К большому сожалению, для меня это оказалось очень тяжелым опытом, но я не говорю, что со временем я не смогу разговаривать, по крайней мере, как минимум давать какие-то интервью или разговаривать и говорить пару предложений на армянском языке. Посмотрим со временем, как у меня с этим будет. На сегодняшний день, к сожалению, вы сами слышите, я не знаю армянский язык. The question was about Nair's knowledge of Armenian language, because when he has just arrived, there was an impression that Nair would like to master Armenian language as soon as possible for being able to communicate with people in this language. And Nair stressed that right now he cannot speak Armenian, but in the future he hopes that he will speak this language. So it was the answer of the player. Можно два вопроса для Наира на английском, если возможно. João Felix and Ronaldo scored 2 goals here on Saturday. Which Irish player do you respect or need to fear, or do you see them as a team? And also, did it hurt that some of the Portugal goals were so soft? Do you need to be stronger in defence? Sorry, I don't hear very well your words. Which you can hear? Which João Felix and Ronaldo both scored 2 goals. Which individual in the Irish team do you need to be careful of? And also, were those goals too easy for Portugal to score? Do you need to be stronger in defence? Когда Роналду забивал гол, какая была установка, какому игроку нужно было иметь повышенное внимание? The first question, and afterwards you will repeat your second. У нас не было установки кому-то иметь повышенного внимания. Мы не играли против Роналду или Жоа Феликса, мы играли против номера 7, и я не помню, под каким номером играет Жоа Феликс. У нас установка была не проявлять так много уважения к сопернику, как мы это сделали в позавчерашней игре. И думаю, это одна из ключевых, наверное, была наших ошибок футболистов. Что касается по поводу пропущенных мячей, мы это все разобрали, опять же повторюсь, и уже забыли. Надо двигаться дальше. We didn't have a special task to be especially careful about this or that player, and I didn't pay even attention on the numbers of T-shirts of the players. But I would like to say that we were too respectful towards the rival, and that's why we conceded these goals, and it was one of our key mistakes in this game. We didn't receive such a task from the coaching staff. And your second question? Okay. Во время матча несколько раз в критических ситуациях как будто газон вам подводил. И один из голов был после такого инцидента. Что скажешь по этому поводу? Подводил меня не газон, а, скорее всего, моя координация и выбор позиции. Что могу сказать насчет качества поля? Могло быть и хуже. В принципе, у Португалии были те же условия, они играли на этом же поле, и им это не мешало, они не падали. Поэтому тут вопрос не в газоне, я думаю. The question was about the quality of the grass, and if this quality of the grass contributed to the one of the goals of the rival. And the player stressed that it was not due to the quality of the grass, because the rival has the same conditions on the pitch, no? So it was due to our performance. Բարև ձեզ, Շավար Շարությունյան, Շավի Time. Նաիր ջան, ձեր կարծիքով որն է լինելու ամենամեծ փորձությունը ֆիզիկական առումով Իռլանդիայի դեմ եւ արդյոք թիմը պատրաստ է 90 րոպե խաղալ բարձր ինտենսիվությամբ? Наир, как по-твоему, каким будет самое большое испытание для нашей команды против нашего следующего соперника в том, что касается физической подготовки? И готова ли команда выдерживать 90 минут игры? Готовы?
Շնորհակալություն, այժմ բոլոր հարցերը արդեն մարջին։ Will I translate or not? This? Merci շատ։ Բարվարա Հայրապետյան, Armen Press լրատվական, պարոն Մելիքյան, այստեղ եմ։ Որքանով են հասցրել ֆուտբոլիստները վերականգնվել, թե ֆիզիկապես, թե հոգեպես, եւ երկրորդ հարցս, արդյոք Իռլանդիան եւ Պորտուգալիան ինչ որտեղ նմանություններ ունեցող հավաքականներ են, թե բացարձակապես այլ փիլիսոփայության կրողներ են։ Շնորհակալություն, ասեմ, որ շատ դժվար է վերականգնել եւ ֆիզիկապես եւ հոգեբանորեն, որովհետեւ 5-0 դա ուդար է եւ այնպես չէ, որ մենք պետքա արագ մոռանանք, ինչ կանել ուզում ենք, բայց ինքը իր հետ կթողում է, որովհետև մենք Հայաստանի հավաքական ենք, ամեն պարտություն առավել ևս խոշոր, դա մեր վրա շատ ազդում է ու կազդ է, բայց աշխատանք ենք տանում, որ այդ հարցերը կարողանանք լուծել։ Ոչ, Պորտուգալիա եւ Իռլանդիա թիմերը տարբեր են եւ իրենց ոճով եւ իրենց մակարդակով, բայց ասեմ, որ Իռլանդիան էլ ուժեղ թիմ է մեր համար, բայց հաղթելը ավելի ռեալնի է եւ պետքա մեծ ցանկության դեպքում, մեծ աշխատանքի դեպքում կարող է մեր մոտ ստացվել, շանսը շատ են հաղթելու, բայց դժվարություն մենք կունենանք վաղը, որովհետև լուրջ մրցակից է, բայց Պորտուգալիան չէ եւ չեմ կարող ասել, որ սա միջին մակարդակի թիմ է, սա էլ է բարձր մակարդակի թիմ եւ իրենց հետ էլ է շատ դժվար լինելու, բայց պետք է լավ պատրաստվենք։ The question was about if two questions. If the first one, if the team has had time to be recovered from this physical charge of the last game, and the coach stressed that, of course, it is very difficult after this defeat to be recovered psychologically and physically, but the teams and coaching staff do all the possible to be recovered. And the second question, if these teams, Portuguese and Irish national teams, are alike by their styles of game. And the coach stressed that they are different teams with different styles of game, but of course our next rival is very difficult as well, and we must do many efforts and to struggle very well to achieve a good result. Պարոն Մելիքյան, Հայաստանի հավաքականը բրիտանական ֆուտբոլ դավանող հավաքականների հետ մշտապես լավ է խաղացել, ես չեմ ասում միշտ հաղթել ենք, բայց հաղթել ենք, հավասար ֆուտբոլ ենք խաղացել, հավասար ֆուտբոլ խաղալով պարտվել ենք, արդյոք այստեղ օրինաչափություն տեսնում եք, եւ եթե այո, ապա դա ինչի հետ եք կապում, չնայած Հունգարիայի հետ խաղը ցույց տվեց, որ մի փոքր փոխվել է նրանց մոտ, նրանք էլ են ավելի շատ սիրում գնդակով խաղալ ու ուժեղ Հունգարիայի դեմ կարողացան ավելի շատ տիրել գնդակին։ Չեմ ուզենա համեմատություն անել եւ պատմությունը նայել, կարող եմ ասել, որ Իռլանդիան ունի իր խաղաոճը, որի հետ մենք արդեն ծանոթացել ենք եւ հետեւել ենք եւ ուսումնասիրել ենք, այո, ունի իր ոճը եւ պետքա պատրաստվել ու հասկանալ ում հետ գործ ունենք, ունեն ուժեղ կողմեր, որոնք դժվարություն մեզ կստեղծեն, համոզված եմ, բայց մենք կարող ենք մենք էլ խաղալ այն ֆուտբոլը, որը ստեղծել իրենց դժվարություն։ Մենք ունենք այդ պլանը, ոնց պետքա խաղանք իրենց հետ, այսօրվանից արդեն ներկայացրել ենք թիմին։ Մնացած ամեն ինչը ինչ կաշխատի, թե չի աշխատի, դա վաղը արդեն կերևա։ The question was about how are we going to play against such kind of team as Irish national team, and the coach stressed that we have a plan for this game. We know weak and strong points of the rival, but if it will function or not, we don't know right now. The game will show everything. Պարոն Մելիքյան, դարպասապահ Հենրի Ավագյանը փոքր վնասվածք էր ստացել նախորդ խաղում, արդյոք նա պատրաստ է վաղվա հանդիպմանը եւ այլ կադրային խնդիրներ կան, թե բոլորը պատրաստ են Իռլանդիայի հետ հանդիպմանը։ Կներես Սամվել ջան, չեմ կարող այդ հարցին պատասխանել, որովհետեւ կտանք մենք ինֆորմացիա մրցակցին, ով է լավ, ով է վատ, ով է խաղալու, վաղը կտենանք։
The question was about a little injury which received our keeper in the last game, and if he will go to the pitch on this game, and the coach stressed that he cannot give such an information because it's an information for rival as well. So. Պարոն Մելիքյան, Իռլանդիայի հետ խաղից հարց հնչեց, շատ ծանր հանդիպում էր իրենց համար ու իրենք էլ այսպես բավականին հոգնած են Երևան գալու։ Այս հանգամանքը հավաքականին ինչպես կկարողանա օգնել։ Պլանի մասին խոսեցիք, ինչ եք մտածում, առաջին համարով կփորձի մեր թիմը խաղալ, թե կրկին հակագրոհային ֆուտբոլ կփորձի։ Ասեմ, որ նույն հնարավորությունների մեջ ենք, երկու թիմն էլ նույն օրն է խաղացել եւ չեմ կարծում ենք այնտեղ ունենք առավելություն։ Մեր առավելությունները մեր երկրպագուներն են, ես դա հասկացա ինքս որպես գլխավոր մարզիչ, առավելություններից մեկը, որ մեզ հավատում են, գիտեք ես վստահ եմ, որ մենք թիմում մեկս մյուսին հավատում են, բայց ես հասկացա Պորտուգալիայի խաղի ժամանակ, որ մեր երկրպագուներն են մեզ հավատում, դա մեզ ուժ է տալի եւ շատ շնորհակալ եմ իրենց ֆուտբոլիստերն են զգացին դա, հավատացեք մեզ, մեր մոտ ամեն ինչ լավ կլինի։ The question was about the difficulties of the rival, who had a rather complicated and difficult game. So will it be advantage for us in the next game against the Irish national team? And the coach stressed that we are in the same conditions, both teams. So our advantage is our spectators, our fans, as well as the confidence the players have towards each other. But besides, the coach felt that our spectators also have this confidence for our team. So it will be our great advantage. Պարոն Մելիքյան, Պորտուգալիայի դեմ խաղում պաշտպանությունում բարձ թողումներ կային, ինչ եզրահանգումների եք եկել, որպեսզի Իռլանդիայի դեմ խաղում ավելի կայուն խաղ ցուցաբերենք, եւ երկրորդ հարց, ինչ անակնկալի մասին եք խոսում Պորտուգալիայի դեմ նախախաղային ասուլիսի ժամանակ։ Շնորհակալ եմ։ Այո, ես սպասում եի, անակնկալ չէ, սյուրպրիզ էի ասել, չէ։ Այդ սյուրպրիզը հիմա ասեմ, շատ ուրախ եմ, որ մինչև դարելա դա հումոր եւ TikTok-ով ես չգիտեմ ինչ, ես ուրախ եմ, որ կարողացա այս բանը ուրախացնել մեր ժողովրդին, եթե ոչ հաղթանակով, իսկ եթե ավելի լուրջ ասեմ, ինձ հարց տվեցին, սյուրպրիզ պատրաստել եք այս թիմի դեմ, ես ասեցի, եթե թիմը ունի պլան եւ դրա մասին չգիտի մրցակիցը, դա արդեն անակնկալ է։ Դե բարձա ոնց ուզենան այդ ձև սիրունացնեն, խնդրեմ, մենակ թող ուրախանա մեր ժողովուրդը, ոնց ուզում եք սիրունացնեք։ Ինչ վերաբերվում է, այո, վերլուծել ենք սխալները, ինչի մենք գոլեր այդպես ընդունեցինք, դա վստահ եմ այն է, ինչ ես չեմ ունեցել ժամանակ դրա վրա աշխատելու, շատ բաների վրա աշխատել ենք, բայց չենք հասցրել ամեն ինչ որ ես ուզում եի թիմին փոխանցեի ու ասեի, թե ոնց եմ ես ուզում տենամ, դրա համար եմ ասում, ժամանակ է պետք կառուցել թիմ, այն թիմը, որ դու ես ուզում, այդ պրինցիպներով, այդ փիլիսոփայությունը, որ դու ես ուզում, նո մարդիկ տարիներ են ուզում, ես ընդհանրապես կես տարի, մաքսիմում մի տարի, ինձ թվում է կես տարում էլ կարող եմ ինչ-որ շատ բաներ հիմք դնել, եւ այդ գոլերը, այդ աշխատանքի պատճառներ, որ մենք չէինք հասցրել, անհատական սխալներ արվեց, որոնք ֆուտբոլիստները կային, որ այդ պրինցիպները չգիտեն, ինչի մասին ես խոսում եմ իրենց հետ։ Two questions. The first one about the mistakes committed in the game with Portuguese national team. If the team and coach have had time to correct and not to repeat these mistakes in this game, and the coach stressed that he didn't have enough time to work at these mistakes. So
And he stressed that generally the coach needs half a year or 1 year to construct a team and to be able not to commit such errors on the pitch. And the second question was about the surprise now that coach prepared and about which he spoke before the game with Portuguese national team. And the coach stressed that if you have a plan for the game and the rival doesn't know about this plan, it's already a surprise for the rival. Գևորգ Մալաքյան, պարոն Մելիքյան խոսելով մրցակցից Հունգարիայի դեմ խաղում իռլանդացիները կորցրեցին իրենց նոմինալ աջ վինգերին վնասվածքի պատճառով եւ նրա փոխարեն հավաքական հրավիրվեց կենտրոնական պաշտպան եւ այս պահին այդ դիրքում նրանք որպես այդպեսին ֆուտբոլիստ չունեն, ինչը կարող է ստիպել մրցակցին դիմել մարտավարական փոփոխության։ Որքանով է թիմը պատրաստ մրցակցի կողմից անակնկալների։ Այո, մենք պատրաստվել ենք այդ թիմի դեմ, այդ հավաքականի դեմ ունենք մեր պլանը, եթե ինչ-որ մի փոփոխություն մենք նկատենք, մենք մարզչական շտաբով կարողանում ենք եւ օնլայն աշխատել, մենք այդ ռեակցիան կտանք անպայման։ Ես չեմ կարծում 2-3 օրվա մեջ ինչ-որ գլոբալ փոփոխություններ իրեն կանեն ինչ-որ մի կորեկցիաներ, մենք դրան պատրաստ կլինենք, մենք դրա փորձ ունենք։ The question was about the loss of the right winger of Irish national team in the last game, and this player will not enter the pitch. So if we are ready for surprises and corrections, and the coach stressed that yes, and we even can work in online logic. So if needed, we will do all the corrections and decisions. Պարոն Մելիքյան, երկու ասուլիսը անդադ ասում եք, որ հավատացեք ինձ եւ երկրպագուների պահվածքը իսկապես ցույց է տալիս, որ նրանք իսկապես հավատում են ձեզ եւ քիչ առաջ էլ ասացիք, որ ձեզ մոտ 6 ամիս կամ 1 տարի է պետք այսպես համակարգը աշխատացնելու համար։ Իրատեսորեն այդքան ժամանակը բավարար է ձեզ։ Այո, բավարար է նայելով մեր ֆուտբոլիստներին։ Ես իրենց ոտակները տենում եմ, իսկ այդ փիլիսոփայությունը մտցնել թիմ, ես համոզված եմ, որ այդ կանը բավարար է, որովհետև եթե դու սկսում ես ընդհանրապես 0-ից, կարող է բավարար չլինի, բայց ես թիմ տենում եմ, մինչև իմ գալը, ես չեմ կարող ասել թիմ չի եղել, թիմ եղել է, ուղղակի այս թիմի հետ աշխատանք է պետք տանել, այդ ժամանակահատվածը ինձ հերիք է։ In one of the questions, coach stressed that he needs, for example, half a year or 1 year to construct a good team and competitive team. And the question right now was if this time is really enough to construct a team. And the coaches emphasized that if he had begun from 0, maybe it wouldn't be enough. But he knows the players, he believes in players, and sees the potential of these players, and so he believes that it is very realistic. Հարություն Ծատրյան, IBS Media, քանի որ սյուրպրիզի մասին հարցը հնչեց, ես պատժելուց էի ուզում հարցնեմ, քանի որ նշել եք, որ թիմի կազմում կան ֆուտբոլիստներ եւ կա գաղափարախոսություն, որ կստեղծեք իրավիճակներ, որ Հայաստանի հավաքականը կարող է մրցակցին պատժել, ուզում եմ հասկանալ այդ պատժիչ մեթոդների մեջ ինչ տեսակի գործողություններ են, եթե կարելի է այդ մեկ, եւ երկրորդը կուզենայի հասկանալ, թե Հայաստանի հավաքականում ֆուտբոլիստները տարբեր լեզուներով են խոսում, եւ կուզենայի հասկանալ, թե որ լեզուն է, որ մարզչի կողմից, ձեր կողմից օգտագործվում է նրանց հետ շփվելու համար, որտեղ վստահ եմ թարգմանությունների ընթացքում կան որոշակի նյուանսներ, հատկապես ֆուտբոլում, որ կարող է կորել։ Եվ երկրորդ հարցը դա էր։ Կանի հիշում եմ երկրորդ հարցին պատասխանեմ, ուրեմն ասեմ, որ շատ մի կենտրոնացեք այդ լեզուների մեջը մեր թիմի, որովհետև ես տենում եմ բոլորը հայրենասեր են, բոլորը սիրում են մեր երկիրը ու բոլորը նվիրված են։ Դա իմ համար ավելի կարևոր է։ Ինչ վերաբերվում է լեզուներին թիմի մեջ, դա նորմալ է։ Մենք հրավիրել ենք ուժեղ ֆուտբոլիստներ դրսից, որոնք մեզ շատ կարող են օգնել, բայց հայերեն խոսալու պրոբլեմ ունեն։ Ես թիմի մեջ խոսում եմ եւ հայերեն,
եւ ռուսերեն եւ ինձ օգնում են եւ անգլերեն։ Ես կոմունիկացիայի խնդիր խնդրեմ չեմ տենում, ես իմ թիմերում աշխատել եմ միշտ թարգմանիչներով եւ այդ խնդրեմը չեմ տենում։ Այդտեղ կարևորը որ մեր ֆուտբոլիստները հայրենասեր են եւ հայկական ինչ կապված է հայկական իրանք սիրում են։ Լեզուն կամաց երկրորդ հարցը նայեք, ես պատժել իմ արտահայտվել եմ այդ խոսքը իմ եղել է կլուբային աշխատանքի մեջ, ես հավաքականում չեմ ասել, ես կպատժեմ, առաջի հերթին մեր հավաքականը առայժմ պատրաստ չի, այն իմ ուզած թիմը չի կառուցած, հետագայում կասեմ, թե չեմ ասի, դա արդեն թիմին նայելով կասեմ, բայց առայժմ ես պատժել չեմ ասել, հավաքական հետ միասին կպատժեմ մրցակցին։ Կլուբային վստահ եմ եղել կառուցել եմ թիմ, տեսել եմ ուժ, տեսել եմ որ մենք պատրաստ ենք ու ասել եմ որ կարամ ես մրցակցին պատժեմ, բայց հավաքականի մակարդակով ես առայժմ պատրաստ չեմ նման խոսակցությամբ։ Ինչու նա համար չէ որ իմ դուխը չի երիկում, նրա համար չէ որ ես էլ կառուցողական շրջանում եմ։ There have been two questions, and one question about the difficulties of the communication in the team because there are many players who speak different languages, and the coach stressed that he doesn't have any problem with communications because he himself speaks to the players Armenian and Russian, and also he has translators who help him with the players who speak English or Spanish and so on. And the second question was about the punishment of the rival by the performance of the team. And the coach emphasized that he spoke about it as a club coach. In the national team, he didn't speak about the punishment, and he says that we need time for the players to understand his principles and ideas of game. Պարոն Մելիքյան, ավակի թև կապը վստահել էիք Տիգրան Բարսեղյանին առաջին անգամ, ինչ տպավորություն ստացաք Տիգրանի խաղից, ոչ թե հենց խաղից, որպես ֆուտբոլիստ, այլ որպես թիմի ավակ։ Ես ասեմ, որ Տիկոն, ինչ ես գլխավոր մարզիչ եմ, ինչ ես եմ տենում, ինձ բոլորովին բավարարում է իր դիսցիպլինան, իր պրոֆեսիոնալիզմը, իր փորձը, աշխատասիրությունը, նվիրվածությունը, իր ամեն կրիտերիաներով համապատասխանում է լինել թիմի ավակ, այդ թև կապը տանելու, հետագայում փոփոխություն կարող է լինել, այո, կարող է լինել, երբ ինքը չուզենա այդ կամ վստահի կամ նվիրի, չգիտեմ, բայց ինքը անձամբ արժանի է դրան, ու ես շատ ուրախ եմ, որ ճիշտ է, մենք գիտենք, որ ինքը բնավորություն ունեցող ֆուտբոլիստ է, բոլորս դա շատ լավ է, ուղղակի իր բնավորությունը պետք է ուղղորդել դաշտ, իմ մոտ դա ստացվում է, իր հետ շատ լավ հարաբերություն ունենալով, ես սիրում եմ բնավորություն ունեցող ֆուտբոլիստների, ու միտեղ ագրեսիվնի, ձերսկի տղեկի, սենց ասած, ես չեմ խուսափում, իմ թիմերում միշտ հավաքում եմ նման տղեկի, ուղղակի նման տղեկի հետ մոտեցում է պետք շփման ձև, ես այդ ձևերը գիտեմ, մոտեցումը գիտեմ, բարկացու ամեն ինչ շատ լավ է, բոլորի հետ։ The question was about the trusting of coaches. Tigran Barsegyan as a captain of the team, and how satisfied is the coach by this decision. And the coach emphasized that he's really satisfied because he's content with Tigran Barsegyan's behavior, his strong character, his discipline. Of course, the player has a strong character, he can be aggressive, but the coach stresses that it is we need to give a right direction to these qualities and to bring these qualities on the pitch. Շնորհակալություն։ Շնորհակալ եմ։